հատվածին վերաբերող ատոմիզացիա։ Ամբողջ դատաքննությունը լրիվ ուրիշ թեմայի մասին էր եւ ամբողջ իշխանական քարոզչամեքենան Նիկոլի ստրուկ դատաիրավական համակարգը, գլխավոր դատախազ, քննչականի պետ, բոլորի գլխավորությամբ ուղղակի կատարում էին ամբողջ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանի քաղաքական պատվերը եւ քաղաքական իշխանության պատվերը եւ ամբողջ քարոզչական արշավը, նույնիսկ երեկ կարծեմ հարց ու պատասխանի օրը Նիկոլ Փաշինյանի պահվածքը վկայում որ քաղաքական պատվերը տրված է, ուղղակի փաթեթավորման հարց էր։ Դատավորը հիմա տարբեր փաթեթավորումներ, բայց իշխանության համար թիվ 1 հարցը Սրբազանը պետք է մնա անազատության մեջ, դեռ հարց է թե ինչ սահմանափակումներ կան Սրբազանի հետագա նույնիսկ անազատության մեջ գտնվելու ընթացքում հրապարակային խոսքի, քարոզի եւ այլնի։ Պետք էր այս իշխանությանը բոլոր հայրենասեր, հայրենատեր, խոսքի կշիռ ունեցող հասարակության կողմից այդ խոսքը ընկալվող բոլոր ակտիվ գործիչներին ուղղակի անազատության մեջ պահել, լռեցնել, սա առաջինն է, սա վերջինը չի, ու այսպես շարունակվելու է։ Խնդիր է լուծում դրանով։ Ընդհանրապես մանր ֆյուրերիկները փոքր երկրներում փորձում են իրենց անհաջող ցանկացած խոսք, իսկ այս դեպքում նաև հայրենադավության, հայրենիքը մաս-մաս թշնամուն հանձնելու գործողությունները սահուն իրականացնել, որպեսզի դրան ըմբոստություն չլինի։ Եվ պատահական չի, որ սա սրան հաջորդելու են շատ քայլեր, սրան հաջորդելու են կուսակցությունների դեմ արշավներ, կուսակցությունների արգելումներ, դե առնվազն հարց ու պատասխանի շատ բան էր, բացահայտ էր դա, եւ նաև փոքր ֆյուրերիկը բնականաբար պետք է պատրաստվի իր համար այսպես սարսափազդու ընտրություններին բաց դաշտով հանդես գալու, որպեսզի հետագայում շարունակի, փորձի շարունակի, ենթադրում եմ ու համոզված եմ անարդյունք, փորձի շարունակի կատարել Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները։ Իսկ այդ ձեր նշած կուսակցությունները ինչ պետք է անեն հիմա, այստեղ ինչ պետք է հաջորդի, դատավորը կարդաց վճիռը, հիմա այստեղ ելույթներ կունենան ու կգնան տուն, այդքանով կսահմանափակվի, թե այդուհանդերձ սա կարող է Հարգելի Մերի, ես կառաջարկեմ այսօր մեր պատգամավորների հետ ամբողջ երեկո անցկացնել, որպեսզի տեսնել, որ տուն գնալը շատ վաղուց ընդդիմադիր մեր պատգամավորների եւ շատ-շատ ընկերների համար վաղուց դադարել է առօրյա կյանք լինելը, մի մասը գնում է բանտ, մի մասը շարունակում է այդ պայքարը։